թվականի հոկտեմբերի 5-ին վիրայոց թեմի երիտասարդական բաժնի ակտիվիստ 6 տասնյակից ավելի տղաներ ու աղջիկներ, վիրայոց թեմի երիտասարդության հարցերի բաժնի տնորեն Վալերի Բադալյանի գլխավորությամբ եւ մյուս աշխատակիցների ուղեկցությամբ մեկնեցին Կոջորի Կիրակնորի հանգիստը այս տեղանքի գեղատեսիլ աշտարային անտառներում անցկացնելու համար։ Եկեղեցու շուրջը համախմբված եւ նրա աշխատանքներին ակտիվորեն ներգրավված երիտասարդները ողջ օրվա ընթացքում տրվեցին ուրախ ու հետաքրքիր խաղերին, հիանալով բնության գույների գեղեցկությամբ։ Երիտասարդ տղաների ու աղջիկների ուրախ ժամանցին ընդգրկվել էին բոլորը, մերթ ընդ մերթ ընդմիջելով խաղը տարբեր թեմաների շուրջ զրույցներով, հանելուկների ու վիկտորինաների պատասխանները որոնելով։ Բոլորի տրամադրությունը այնքան բարձր էր ու տպավորությունը հրապուրիչ, որ երեկոյան եկած անձրևն անգամ չխանգարեց արշավի մասնակիցներին մինչև ուշ զվարճանալու բնության գրքում, այդպիսով արձանագրելով ևս մեկ անմոռանալի օր իրենց կյանքում։ Ես կտայ։ Ադրեվա գալ մահովոս։